Ողջույն, դուք դիտում եք Civil Net-ը, մեր տաղավարում ես այսօր հրընկալել եմ Մշակույթի նախարարի պաշտոնակատար Իմքալե Դաշինքի համամասնական ցուցակի 8-րդ համարը զբաղեցնող Լիլիթ Մակունցին։ Բարձրաստիճան Մակունց, արև ձեզ։ Շնորհակալություն մեզ հրընկալվելու համար, առաջին անգամ եք մեր տաղավարում։ Տիկին Մակունց, այսօր պաշտոնապես մեկնարկեց Քարոզարշավը, Իմքալե Դաշինքի անդամները տարբեր միջոցներով սկսել են քարոզչություն, դուք նաև ռեյտինգային տեխնատու եք երկրորդ ընտրատարածքում, դուք անձամբ ինչպես եք իրականացնելու քարոզչությունը։ Շնորհակալություն նախարարելու համար, շատ գեղեցիկ տաղավար ունեք եւ հարմար աշխատանքային պայմաններ։ Ինչ վերաբերում է քարոզարշավի իրականացմանը, ապա իրականացնելու եմ այն հիմնականում ավանդական քարոզչական մեթոդներով։ Սա է լինելու հիմնական մոտեցումը, որևէ կարծում առանձին դետալների մեջ միգուցե, բայց ընդհանուր առմամբ նորարարություններ չեն լինել։ Անպայման գնալու եմ բակերով, հանդիպելու եմ մարդկանց, անձամբ զրուցելու եմ իրենց հետ, ոչ բեմից ներքև նայող որպես անձ, այլ անձամբ շփվելու եմ իրենց հետ, քննարկելու ամիջականորեն թեմաներ, այսպես է լինելու։ Շատ լավ։ Եթե համփոփենք ձեր պաշտոնավարումը, ձեզ ինչ հաջողվեց իրականացնել այս ընթացքում, որոնք են ձեր հիմնական ձեռքբերումները, նաև ձեզ շատ են քննադատել, որոնք են ձախողումները։ 6 ամսվա ընթացքում իհարկե բավականին բարդ է գրանցել երկարաժամկետ այսպես լուրջ հաջողություններ, բայց հպարտությամբ եւ ուրախությամբ ասում եմ, որ նախարարության աշխատակիցների հետ մեկտեղ մեզ հաջողվեց իրականացնել այն ամենայնիվ կամ հիմք դնել որոշակի սկզբունքային եւ հիմնարար ծրագրերի նախագծերի։ Մասնավորապես մեզ համար առանցքային հանդիսացող մշակույթի եւ կրթություն զուգակցման շրջանակներում մենք հիմք ենք դրել, սկիզբ ենք դրել 3 կարեւոր նախագծի. Աբոնեմենտային ծրագրի, քոարվեստը դպրոցում եւ դաս Ա ծրագրերին։ Եվ ընդ որում ուզում եմ ընդգծել, որ սրանք չնայած առաջին պիլոտային ծրագրերն են, դե աբոնեմենտայինը գիտեք 30 տարի դաթարից հետո նորից վերագործարկում ենք մի փոքր այլ շեշտադրումներով, բայց այնուամենայնիվ լինելով պիլոտային նրանք երկարաժամկետ են։ Այսինքն չենք սահմանափակվելու միայն այս ուսումնական տարի դրանք իրականացնելով, այլև հետագայում որոշակի փոփոխություններով, վերանայումներով եւ բարելավումներով անելու ենք նաեւ դա հետագա տարիներին։ Սա այն հիմնական առանցքային նախագծերից է, որը կուզեի առանձնացնել։ Իհարկե առանձին հատվածներում, առանձին դրվագներով, օրինակ օրենսդրական նախաձեռնությունների հետ կապված 5 դնելու առումով մենք նույնպես աշխատում ենք։ Ինչ վերաբերում է քննադատություններին, գիտեք, ինքս վելուծում եմ եւ վելուծել եմ բոլոր այն քննադատությունները, որոնք այս ընթացքում հնչեցվել են։ Մի մասը նրանց, մի մասը իհարկե կառուցողական է եւ ինձ շատ պետք է։ Կառուցողական է թե ձևակերպման առումով եւ թե նաեւ ովանդակային շեշտադրումների առումով։ Հենց այդ քննադատություններն են, որ ուշադրություն են սևեռում որոշակի հատվածների վրա, որոնք ինձ օգնում են ավելի ճիշտ հասցեագրել եւ քաղաքականությունը ճիշտ նշակել։ Ես շնորհակալ եմ բոլոր այդ մարդկանց, ընդ որում նաեւ լրագրողներին, որովհետեւ քննադատություն հնչեցնողների մի մասը նաեւ լրագրողներն են։ Մյուս քննադատությունները, գիտեք, հետաքրքիր, այսպես ասած, տարբերություններ ունեն եւ ակնհայտորեն ինձ համար պարզ է, թե որտեղից են գալիս այդ քննադատությունները։ Իհարկե պայմանավորված են նաեւ այն հանգամանքով, որ մշակույթի նախարարությունում եւ մշակույթի նախարարի հետ այժմ հնարավոր չէ պայմանավորվել որևէ գործարքների շուրջ։ Մշակույթի նախարարությունում, եթե եղել են մենաշնորներ, մշակութային մենաշնորներ, մշակույթի նախարարության կողմից, այսպես ասած, ուղղորդվող կամ խրախուսվող, հիմա նման բան չկա եւ դաշտը բաց է բոլոր գործիչների համար, թե մշակույթի նախարարության ենթակայության տակ գտնվող հաստատությունների եւ թե ազատ գործիչների։ Եվ այս պարագայում բնականաբար հասկանալի է, որ դա նույնպես կարող է դժգոհությունների առիթ հանդիսանալ։ Ինչպես նաեւ չկան կոռուպցիոն ինչպես ասեմ, պայմանավորվածություններ, եւ չեն կարող լինել։ Դա իհարկե բաց տեքստով հնարավոր չէ որևէ մեկը հնչեցնի, բայց ինձ համար ակնհայտ է, որ քննադատությունների, քննադատություն հնչեցնողների եւ քննադատությունների հիմքում ընկած են նաեւ այս բաղադրիչները։ Այսինքն կարվեստագետների, մշակութային գործիչների կոնկրետ խումբ որտեղից գալիս է այդ, այսպես ասած, հակակարոշությունը, այսպես ասենք։ Նորություն ասած չեմ լինի, եթե նշեմ, որ ինքներդ հիշում եք, որ որոշակի միջոցառումների շրջանակում
որևէ իրադարձություններ շրջանակում մշտապես եղել են միևնույն մարտիկ նախկինում։ Հիմա եթե մտաբերենք սեպտեմբերի 21-ը, մենք ունենք բավականին հայտաբղե գունապնակ, հա, մշակութային, որտեղ ներկայացված էր թե ազգային ավանդականը, թե ժամանակակիցը, թե հետաքրքիր նոր տեխնոլոգիա, եւ թե նաեւ թատերական ներկայացումներ։ Այսինքն սեպտեմբերի 21-ի միջոցառման անցկացումը մասնավորապես միտված էր նաեւ մատնանշել եւ ընդգծել այն բաց քաղաքականություն եւ բաց դաշտը, որն այսօր որդեգրել է կառավարությունը եւ նաեւ մշակույթի նախարարությունը։ Այո, եղել են նման դեպքեր եւ մենք ոչ թե առաջնորդվում ենք այն սկզբունքով, որ եթե նախկինում եղել են ինչ-որ մարդիկ անընդհատ կամ մշակութային գործիչներ անընդհատ իրենք են եղել ասպարեզում, ոչ թե մենք փակում ենք դռները այդ մարդկանց առջև, այլ մենք բացում ենք դռները բոլորի առջև։ Առանց որևէ արտոնյալ պայմանների, առանց արտոնյալներ ունենալու։ Դուք նշեցիք նաև օրենսդրական փոփոխությունների մասին, որոնք են այն օրենսդրական բացերը, որոնք խոչընդոտում են, հա, ոլորտի զարգացմանը, եւ անկախ այն հանգամանքից կգնա օրենսդիր, թե կմնա նախարարությունում, ի՞նչ փոփոխություններ եք, հա, ի՞նչ օրենսդրական փոփոխություններ եք նախաձեռնելու պատրաստվում եք։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում, այո, օրենսդրական փոփոխությունների կարիք կա, եւ խնդիրների մի մասը նաեւ ներդրումների առումով առաջանում է, որովհետեւ ունենք օրենսդրական բացեր։ Մասնավորապես նշել եմ եւ առիթ կա, հիմա նաեւ կրկնեմ, որ մասնավորապես կարիք ունենք թատրոնի, կինոյի եւ թանգարանների ոլորտում օրենսդրական փոփոխություններ իրականացնել։ Նրանցից յուրաքանչյուրն ունեն իրենց յուրահատկությունը եւ առնչվում են ոչ միայն ներքին քաղաքականության, ներքին մշակութային հարաբերություններին, այլև արտաքին։ Եթե վերցնենք օրինակ թանգարանները, ապա մշակութային կոթողները, օրինակ հանրահռչակելու առումով կարևոր է ունենալ այնպիսի օրենսդրական փաթեթ, որը մեզ հնարավորություն է ձեռում ոչ բարդացված կերպով, առանց ավելորդ խոչընդոտների, որպեսզի մենք կարողանանք նաև դա հանրահռչակել օրինակ արտերկրում կամ թանգարանների մասին այլ օրենքի նախագծեր։ Կինոյի վերաբերյալ էլի ներքին կարգավորման շուկայում խնդիր կա, նաև խնդիր կա ներդրումներ ներգրավելու առումով ունենալ համապատասխան օրենսդրական կարգավորումներ, որպեսզի մենք կարողանանք գրավել մարդկանց արտերկրից հայաստանյան շուկան, կարծում եմ գրավիչ է նաև կինոյի շուկան այն առումով, որ այստեղ համեմատաբար ավելի մատչելի է նկարահանել ֆիլմերը, ինչից նաև կարող են օգտվել կինոլորտի մեր պրոֆեսիոնալները եւ վստահաբար ներդրումները նույնպես զարգ են տալու ոլորտի զարգացմանը։ Թատրոնի հետ կապված ընդհանրապես ոչինչ չկա, եթե թանգարանների օրենք, կինոյի օրենքի նախագիծ մշակվել է երբևէ նախկինում, իդեպ մենք հետ կանչեցինք թանգարանների մասին օրենքը, որովհետև այն մեծ դժգոհություններ առաջացնում հենց թանգարանի ոլորտի աշխատակիցներին։ Ապա թատրոնի մասին ընդհանրապես գրեթե որևէ բան արված չէ եւ այն խժդժությունները, այն խնդիրները, որոնք այսօր պարբերաբար ծագում են ոչ թե մեկ, այլ գրեթե բոլոր թատրոններում, պատճառը նաև հենց այս բացն է, որովհետև հստակ կարգավորումներ չկան, հստակ մեխանիզմներ չկան։ Այսինքն դուք աշխատանքը կարելի ասել զրոյից եք սկսում, հաշվի առնելով այդ օրենսդրական բացերը, բացակայությունը որոշ դեպքերում։ Կարող ենք այդպես ասել եւ ասեմ ինչու։ Գիտեք, երբ մենք մշակում ենք որևէ նախագիծ, դա լինի օրենսդրական նախագիծ կամ որևէ այլ նախագիծ, ես կարծում եմ, որ բոլորը դա անում են առանց բացառության, բոլորը ուզում են այդպես մտածել, անում են դա ոլորտի շահերից ելնելով։ Ուզում են ինչ-որ որակական առումով որևէ դրական փոփոխություններ մտցնել։ Բայց երբ մենք վերացարկված ենք խնդիրը դիտարկում, խնդրին լուծում ենք տալիս վերացարկված, առանց ոլորտի ներկայացուցիչների խնդիրներ եւ մտահոգությունները լսելու, մենք խնդիր ենք ունենալու այդ նախագծի հետ, այդ թվում եւ օրենսդրական։ Եվ զրոյից ասելով սկսելը, այո, համաձայն եմ, որովհետեւ զրոյից քննարկում ես ոլորտի տարբեր ոլորտների ներկայացուցիչների հետ այն խութերը, այն բացերը, որոնք կան, եւ այն զարգացման հնարավորությունները, որոնք նրանք տեսնում են որպես պրոֆեսիոնալներ իրենց ոլորտին։ Եվ այս առումով այո, զրոյից։ Լավ։ Ձեզ խորհրդարանական ընտրություններից հետո որտեղ եք տեսնում օրենսդիրում, թե ցանկանում եք վերադառնալ նախարարություն, խոսքը հենց ձեր ցանկության մասին է, անկախ քաղաքական թիմը ինչ որոշում կկայացնի։ Պետական ծառայությունը պահանջում է նվիրվածություն։ Պահանջում է նվիրվածություն ցանկացած ոլորտում այդ ծառայությունը իրականացնելու, թե օրենսդիրում, թե գործադիրում։ Պահանջում է որոշակի կամք
իսկապես երանդուն աշխատանք եւ ես պատրաստ եմ եւ ցանկություն կունենայի թե գործադիրում եւ թե օրենսդիրում աշխատանքը հետագա կազմակերպել։ Այստեղ արդեն քաղաքական նպատակահարմարության եւ մեր քաղաքական թիմի որոշումն է որոշել, թե եթե այս պահին իմ մասին ենք խոսում, ապա իմ ներուժը, իմ գիտելիքները եւ փորձառությունը այս պահին մեզ որպես քաղաքական թիմ որտեղ է ավելի շահեկան, որպես ես այն ներկայացնեմ։ Եվ այդպես էլ կարվի։ Բայց հաշվի առնելով վերջին 6 ամսվա փորձը, հա, ձեզ նախարարի պաշտոնում ինչպես եք զգում եւ տեսնում եք ձեզ նաեւ ապագայում այդտեղ։ Նախարարի պաշտոնում վերաձևակերպեմ մշակութային ոլորտում, ինձ զգում եմ բավականին արդեն հարմարավետ, որովհետեւ այն ոլորտային քննարկումները, որոնք տեղի են ունեցել, հստակ քարտեզագրվել են եւ ինձ տալիս են հստակ պատկերացում թե խնդիրների եւ թե նրանց լուծումների առումով որոշակի մոտեցումների հետ կապված։ Բայց երբեք չեմ առաջնորդվում հարմարավետությամբ եւ պատրաստ եմ նաեւ իմ հարմարավետության գոտուց դուրս գալ։ Լավ, նաեւ խոսակցություններ կա, որ ընտրություններից հետո որոշ նախարարություններ հնարավոր է փակվեն, վերածվեն վարչությունների կամ կոմիտեների։ Արդյոք խոսքը գնում են նաեւ մշակույթի նախարարության մասին, կան նման խոսակցություններ։ Երբ մենք ասում ենք, որ տեղի են ունենալու միավորումներ, չի նշանակում, որ նախարարությունը փակվում է։ Հա, վերա։ Երբ ասում ենք վարչություն կամ կոմիտե, մենք ստորադասում ենք նախարարությունը, որևէ նախարարություն, ենթադրենք մշակույթի նախարարությունը, մեկ այլ նախարարություն։ Մշակույթի նախարարությունը որևէ այլ նախարարության վարչություն կամ կոմիտե չի դառնալու։ Մշակույթի նախարարությունը հնարավոր է, ինչպես այլ նախարարություններ, միավորվեն ինչ որ նախարարությունների հետ։ Չեմ կարող ասել, թե որ, հնարավոր է, ես հստակ չեմ։ Իսկ խոսակցություններ կան ամեն։ Հստակ, այո, դա հայտարարել, դրա մասին հայտարարել է նաև վարչապետը, հստակ որոշում չկա քաղաքական, բայց հնարավոր է։ Բայց ուզում եմ ընդգծել այստեղ հետևյալ հանգամանքը։ Միավորումը չի նշանակում փակվում է նախարարությունը, առաջինը։ Միավորումը չի նշանակում, որ ստորադասվում է նախարարությունը, ոչ, եթե երկու կամ երեք նախարարություն են միավորվում, ապա նրանք ունենում են հավասարազոր կարգավիճակ եւ հավասար չափով ուշադրության կենտրոնում են ու հաստիագրում են հենց այդ ոլորտի քաղաքականությունը եւ պարագայում մշակույթին։ Դա շատ լավ։ Իմ փոքր խոսենք նաեւ իմ քայլը Դաշնքի նախընտրական ծրագրում մշակույթին վերաբերող դրույթների մասին։ Այն կոչվում է ներառական մշակութային քաղաքականություն։ Մի փոքր կբացեք փակագծերը, ինչ նկատի ունեք։ Ասելով ներառական մշակութային քաղաքականություն, նկատի ունենք, որ դաշտը բաց է բոլորի համար։ Ոչ միայն մշակույթի նախարարության ենթակայության տակ գտնվող պետական կառույցների, այլև ոչ պետական եւ նաեւ ազատ գործիչների, որովհետեւ մենք ունենք մեծ թվով մշակութային գործիչներ, ովքեր ստեղծագործում են ազատ կերպով, որևէ կառույցի անդամ չեն հանդիսանում, բայց դա չի նշանակում, որ իրենք պետք է անտեսվեն, պարզապես, որովհետեւ իրենք որոշում են կայացրել այդպես վարվել։ Ասելով հնարավորություն եւ ներառական քաղաքականություն, նկատի ունենք նաեւ այն մրցութային համակարգը, մրցութային դաշտը, որը այսօր մենք արդեն ձևավորում ենք եւ շատ շուտով կունենանք այն հայտաձևերը, որոնք կներկայացվեն։ Եվ այդ շրջանակներում ցանկացած մշակութային կառույց, մշակութային կազմակերպություն, պետական կամ ոչ պետական, հնարավորություն ունենալու իր նախագծերը, գաղափարները կյանքի կոչել։ Եվ նաեւ ներառական ասելով, նկատի ունենք, որ այն բոլոր օղակները, որոնք մինչ այժմ անտեսված են եղել եւ ներառված չեն եղել ոլորտում, պիտի անպայման նույնպես ներառվեն եւ արդեն իսկ այս տարի, այս 6 ամսվա ընթացքում մենք այդ քայլերը ձեռնարկել ենք։ Օրինակ, հաշմանդամություն ունեցող անձանց ներառել է այս ոլորտում, նաև ազգային փոքրամասնություն ներկայացնող անձանց ներառել, այսինքն ներառական ամենալայն իմաստով։ Շատ լավ։ Ձեր դրույթներից մեկում նշվում է, որ պետության մշակութային քաղաքականությունը ուղղված է լինելու արվեստի արտահանմանը։ Խոսքը միայն ֆինանսական աջակցության կամ թիրախավորված մոտեցման մասին է, թե ինստիտուցիոնալ կոնկրետ գործիքներ են ստեղծվելու։ Շնորհակալություն։ Մի փոքր պարզաբանեմ այլ տեսանկյունից, դա նշանակում է, որ մշակույթը, հայկական մշակույթը եւ արվեստը մենք պետք է հանրահռչակենք։ Արտահանում ասելով առաջին հերթին հենց դա նկատի ունենք։ Երբ գիտեք, մշակույթը դիվանագիտության եւ քաղաքականության կարեւորագույն բաղադրիչներից է, հատկապես արտաքին քաղաքականության։ Եվ մենք ներկայանում ենք աշխարհին ամենաառաջինը մեր մշակույթով։
Արվեստ մշակույթ արտահանելը հանրահարչակման տեսանկյունից ենք դիտարկում, օրինակ վերջերս Մետրոպոլիտեն թանգարանում, Նյու Յորքի Մետրոպոլիտեն թանգարանում տեղի ունեցած ցուցահանդեսը, որը հունվարին արդեն ավարտվին, այդ դրսևորումներից մեկն էր հանրահարչակման, բայց չի նշանակում միայն ցուցադրությունների տեսքով, նշանակում է նաև արվեստը այլ ձևաչափերով ներկայացնելու մեջ, որը պարտ օրինակ ֆիլմերի հետ կապված, օրինակ հագուստի դիզայնի հետ կապված, գրքերի հետ կապված, շնորհանդեսների, երաժշտության համերգի, դասական երաժշտության, Կոմիտասը հանրահարչակելու է վերջո, Կոմիտասի 150-ամյակն է հաջորդ տարի։ Լավ, մշակույթը ամբողջ աշխարհում կարևոր գործիք է տնտեսության ակտիվացման և եկամտի աճ գրանցելու գործում, խոսք օրինակ մշակութային զբոսաշրջության մասին է, կա սրա վերաբերյալ որևէ գաղափար կամ ծրագիր։ Այո, իհարկե կա, և բազմապրոֆիլ կա, դրա հետ կապված մեր մոտեցումը միայն մի վեկտոր չի պարունակում։ Մշակույթը կարող է բավականին մեծ զարգ տալ տնտեսությանը, եթե մենք շեշտադրում ենք ստեղծարար արդյունաբերությանը, օրինակ, եթե ճիշտ շեշտադրումներ ենք անում մշակութային հաստատությունների համար, այ եթե ուշադիր եղել եք, ես վստահ եմ նկատել եք, բայց հիշեցնեմ, որ օրինակ տարածքային կառավարման նախարարի հետ մենք շրջայց ենք կատարել Վանաձոր։ Նպատակը հետևյալն էր. Մատնանշել, դա առաջին էր, բայց վերջինը չի լինելու, մատնանշել և տեսնել, նկատել այն վայրերը, որոնք պոտենցիալ կերպով կարող են լինել, մշակութային առումով նկատի ունեմ, պոտենցիալ կարող են գրավել զբոսաշրջիկներին, և առաջինը վերանորոգենք հենց այդ ճանապարհները, այսինքն այս ռազմավարությունն է որդե գրում։ Մեկ այլ հանգամանք, որը նույնպես կարևոր է, կերպարվեստը այսօր ամբողջ աշխարհում շատ կարևոր եկամտի աղբյուրներից մեկն է արվեստագետների համար, և նաև երկրի տնտեսության աճին նպաստում է նաև կերպարվեստը։ Ուրեմն պիտի ուշադրություն դարձնենք հենց այս ոլորտին նույնպես, և խորհրդանական դրություններից հետո իմ ուշադրության կենտրոններից մեկում լինելու է հենց կերպարվեստը։ Ընդհանրապես հանրային ընկալման մեջ մեծ փոփոխություններ իրականացվում են մշակույթի և կրթության միջոցով։ Արդյոք մշակույթի նախարարությունը դիտարկվում է որպես Հայաստանում մշակութային հեղափոխության գործիքներից մեկը, և ընդհանրապես ինչ քայլեր են իրականացվում այս ուղղությամբ։ Այո, դիտարկվում է, և այո, կառավարության համար չափազանց կարևոր է մշակույթին յուրահատուկ ուշադրություն դարձնելը։ Մենք կարծում ենք, որ երջանկության, և մասնավորապես ես այդպես եմ մտածում, Մանհատի երջանկության կարևոր բաղադրիչներից մեկը մշակութային կյանքին ինտեգրված լինելն է։ Երբ որևէ մեկը ինչ-որ, այսպես ասած, հոգևոր, ներքուստ ինչ-որ անհանգստություն է ունենում կամ ընկճված է լինում, առաջինը, որ մենք անում ենք, մենք վերցնում ենք գիրքը, գնում ենք թատրոն, կինո կամ համերգասրահ։ Այսինքն մենք մեզ համար հանգստություն, ներդաշնակություն գտնում ենք հենց մշակութային դաշտում, և այս առումով նաև այն կարգախոսի համատեքստում, որը մենք ունենք նախ քարոզարշավում, չի կարող մշակույթը երկրորդական դեր ունենալ։ Լավ, վերադառնալով կրկին ընտրություններին և ձեր դաշինքին, դուք ցուցակում 8-րդն եք, իմ քարի ցուցակում կանանց ներգրավվածությունը ընդամենը 26% է, 182-ից ընդամենը 48-ն են կին։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ընտրվում էր վարչապետ, իր խոսքում անդրադարձ կատարեց նաև կանանց պետական համակարգում ներգրավվելու և նպաստավոր պայմաններ ստեղծելու մասին։ Արդյոք 26%-ը գոհացնող է, նշեմ, որ մյուս ցուցակներում կանանց ներգրավվածությունը համեմատաբար ավելի բարձր է։ 26%-ը իհարկե գոհացնող չէ, բայց մենք պիտի անենք ամեն ինչ, որպեսզի կանայք էլ ավելի ներգրաված լինեն, ընդ որում սեփական կամքով, այսինքն մեզ համար ընդունելի չէ, որ որևէ մեկին պարտադրենք, որպեսզի ներգրավեն ցուցակում և ակտիվ զբաղվեն քաղաքականությամբ, դա մեզ համար ուղղակի ընդունելի տարբերակ չէ։ Այլ հարց է, որ այսօր մեր հասարակությունում դեռևս կանայք քաղաքականության մեջ ունեն ոչ միանշանակ ընկալում, և այդ ընկալումների փոփոխության պարագայում միայն կարող ենք հասնել այլ ցուցակի ներգրավ, կանանց առումով, այլ ներգրավվածության։
Եվ բոլորս, ովքեր քաղաքականության մեջ ենք կամ քաղաքականությունից դուրս, պետք է մեր ներուժը օգտագործենք, մեր ամեն ինչ անենք, որպեսզի կանենք ավելի շատ ներգրավեն որոշումների կայացման գործընթացում։ Սա ցավալի հանգամանք է իհարկե, բայց առաջին հերթին պայմանավորված է այն հասարակական ու հանրային ընկալումներով, որը կա այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Եվ դա իդեպ դժվար է նաև այն կանանց համար, ովքեր արդեն քաղաքականության մեջ են։ Կարծում եք մենթալիտետի խնդիրն է ամեն դեպքում առաջնային։ Կարծում եմ այո, այդ խնդիրն է։ Կանանց զորացման խնդիր ունենք, որովհետև իրականում շատ գրագետ, իրենց վրա աշխատող, զարգացած, բազմակողմանի զարգացած կանայք ունենք, ովքեր շարունակական անընդհատ աշխատում են իրենց կրթական ցենզը բարձրացնելու համար, այդ ուղղությամբ են աշխատում։ Երբեմն նույնիսկ լսում եմ այս կամ այն կնոջ երիտասարդ կնոջ աղջկա հասցեին եւ ասում են՝ դե ինչի՞ դե պետք է քան սովորում ես, բայց միևնույնն է չենք դադարում սովորել եւ անընդհատ նոր նշաձողեր ենք բարձրացնում մեր առջեւ։ Եվ սա ինձ ինքը տալիս մտածելու ու հավատալու, որ կանայք իսկապես մեծ ներուժ ունեն ու պիտի հավակնեն, հայտ ներկայացնեն եւ մասնակից լինեն որոշումների կայացման գործընթացին։ Լավ, շնորհակալություն Տիկին Մակունց, ձեզ մաղթում եմ հաջողություն։ Ձեզ շնորհակալություն Civilnet-ին հետևելու համար, ցտեսություն։